Es miro pe nocturn, ha? Ես շուտ ունես իմ հյուրանոցում։ Ինչ ես անում ստե։ Ես եկել եմ օգնություն խնդրեմ։ Էլեն։ Ես քեզ շատ վաղուց եմ ճանաչում, ոնց որ գիտես։ Հենց որ այս ներկայացմանը թարգ դու, եղավ։ Ես լուրջ եմ խոսում ու այս ներկայացում չի։ Ալբերտ, խնդրում եմ, օգնի ինձ փախչել Մանվելից։ Ու վերջապես ազատվել ես կեղտից։ Չես ասում։ Լսի, դու Մանվելից թռնելու ազար ձև ունես։ Հենց որ տենց բաներ ինչ չասես։ Ես ոչ մի ձև էլ չունեմ, ես անգամ երկրից էի փախել։ Բայց Մանվելը գտավ ու նորից ինձ հետ բերեց։ Խնդրում եմ, օգնի ինձ փախնել։ Էլեն, վերջացրա, հա։ Ալբերտ, խնդրում եմ, օգնի ինձ, ես անգամ Լևոնի կյանքից եմ հեռացել, ու անգամ հիմա չեմ զանգել ու նրան ոչինչ չեմ ասել։ Ձենդ, այդ Լևոնի անունն էլ տալիս ես, որ ասես ես քեզ պարտք եմ, հա, որ հենց մեծ լավություն ես արել, որ Լևոնին հանգիստ ես թողել, ձեռ ես առնում։ Ես դա Լևոնի համար եմ արել։ Էլեն, քեզ վատ վիճակի մեջ մի քցի, գիտես ես տենց բաներ չեմ սիրում, կարողա պատժեմ էլ։ Միգուցե տենց ավելի լավ կլինի, սպանի ինձ վերջապես կպրծնեմ ես ամեն ինչից։ Սխալ հասցեով ես եկել, ես մարդ չեմ սպանում, ինձ որ գնա մի ջղայնացրա էլ ինձ։ Ալբերտ, խնդրում եմ, օգնի ինձ, ասա ինչ պետք անեմ, որ դու ինձ վերջապես օգնես։ Ու որն է այդ օգնությունը ըստ քեզ։ Թույլ տուր մի քանի օր մնալ ստեղ քո հյուրանոցում։ Չի, հյուրանոցի փող չունես։ Չէ, ուղղակի ստեղ միակ տեղն է, որ Մանվել ինձ չի փնտրի։ Կմնեմ ստեղ այնքան ժամանակ, մինչև որ անձնագիր կհանեմ, կփոխեմ ամեն ինչ, անուն, ազգանուն ու վերջապես կգնամ հանրապետությունից։ Ավի առաջում գիտ։ Ամին ճան։ Ուզում այդ հետ խոսել։ Խոսենք, խնդիր չկա, ինչի մասին։ Քո, Լևոն, քո մասին։ Իմ։ Դու ինձ քո ընկերներ չէ համարում։ Ինչ ես, ինչ հարց ես տալիս, պարզ չի։ Դու էլ ինձ համար ես շատ հարազատ մարդ։ Ես տեսնում եմ, որ դու տանջվում ես, ուզում եմ իմանալ, թե ինչ ա քո հետ կատարվում։ Միլ ջան, այդ… Լևոն, եթե ես ինձ քեզ նման պահեի, ինչպես կվարվեիր դու։ Բնականաբար կփորձեի օգնել քեզ։ Ահա, ես էլ եմ ուզում քեզ օգնել։ Լևոն, ինչ ա քեզ հետ կատարվում, ինչի ես այսքան լարված, տարօրինակ քեզ պահում։ Միլ ջան, շնորհակալ եմ, որ փորձում ես օգնել, բայց ես իրոք ուրիշ հարցա։ Արզա, ինձ չես վստահում։ Չէ, խոսքը վստահել չվստահելու մասին չի։ Լևոն, ինչ ա քո հետ կատարվում։ Ես ուղղակի պարզել եմ, որ ես քո իրունը։ Եթե դու սենց անակնկալի ես գալիս, պատկերացնում ես ես ինչ եմ զգում։ Լևոն, ոչ։ Պարզվում ա, որ պապան ուրիշ կնոջից աղջիկ ունի, քույր ունեմ։ Երբ որ դու դպրոցից գնացիր, ես մտածում եմ մենք կխոսանք ու կարողանամ քեզ օգնել, որ բոլոր հարցերին կարողանանք միասին պատասխան տալ, բայց հիմա հասկանում եմ, որ ստեղ ես անձերում։ Չնայած գիտես, քո կյանքում շատ լավ բան ա եղել։ Ինչ լավ բան։ Լևոն, դու քույր ունես։
Ես օրինակ շատ կուզենայի քույր կամ եղբայր ունենալ։ Ճիշտ է, չգիտեմ այս դեպքում ինչ կարձագանք է, բայց որ ուրախանայի, եթե այստեղ։ Ինչ ես ժպտում։ Քո անկեղծության վրա։ Կարևորը, որ ժպտում ես։ Քայլենք մին։ Ուրեմն Համ անվել։ Լևոն բարև, այդ կարևոր գործ ունեմ հետդ։ Հիմա տիկը քեզ մի ծրար կբերի, որը պտի շտապ հասնի Աբոյին։ Ես որ տանեմ, սխալ կհասկացվի։ Ուղղակի պտի տանես, հասցնես Աբոյին։ Այղավ։ Հիմա դու ասա որտեղ ես, որ տիկը բերի քեզ։ Ներեն դպրոցի մոտի այգում, տիկը շատ լավ գիտի տեղը։ Լևոն, անպայման տանում ես Աբոյին, մեջը կարևոր կոդեր կա։ Լավ։ Ինչ որ բան են չի։ Ուղղակի նորից ստիպված պիտի պապային տեսնեմ։ Ինչ որ բան է եղել։ Չէ, Միլ ջան, նորմալ ամեն ինչ։ Դու գաս մասին շուտ կնենք։ Գնանք։ Այդպես, ընդամենը 3 օր ժամանակ ունես, էլ քեզ տեղ չտեսնեմ, հեղավ։ Շնորհակալ եմ։ Կարծում եմ գլխացավանք չես դառնա, չէ՞ իմ համար ստեղ։ Չէ, ես անգամ քիթս համարի չեմ հանի։ Էդ լավ է։ Ալբերտ։ Ասա։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել քեզ։ Ինչ կարող եմ անել քեզ համար։ Աշխատի երեսը չտեսնեմ, հեղավ։ Չենք հիմա բարի մոտա, դու զանգի ես մոտենում եմ, լավ։ Աչկիս լավ չէ հասկացար, հա՞։ Ալբերտ, ես իրոք ուզում եմ շնորհակալություն հայտնել քեզ։ Հաշվի արդեն հայտնել ես, գնա հաստեից։ Չէ, մի բան էլ կա։ Էլ ինչ կա։ Մի հոպես սպասի, հա՞։
ինչ կա։ Ալբերտ, ես իրոք սիրում եմ Լևոնին, ու ես ամեն ինչ կանեմ, որ Մանվելը նրան չկարողանա հասնել։ Ես անգամ Լևոնին ասել եմ, որ Մանվելն էր ինձ վարձել նրա կողքին լինելու համար։ Ասի Մանվելը Լևոնից հիմա կիլոմետրով հեռու է, նենց որ կարաս չան անգստանց, գնա, հա։